Ողջույն, Ֆակտոր TV հյուրը քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ղեկավար քաղաքագետ Լևոն Շիրինյանն է, բարձր պարոն Շիրինյան, 2 օր առաջ շաբաթ օրը դեկտեմբերի 4-ին հանդիպեցիք դուք արտախորհրդանական ուժերը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրության շրջանում այնուամենայնիվ Սոչիի հանդիպումից հետո կան որոշակի այսպես անորոշություններ Ինչի մասն է խոսքը, ինչու օրինակ փոխվարչապետերի այդ աշխատանքային խմբի աշխատանքը ընդհատվեց եւ կարծես թե Սոչիի հանդիպումից հետո բոլորը պոզիտիվ են խոսում, հա, երեք ղեկավարները, որ ինչ որ լուծումներ կան, վարչապետն ասաց նույնիսկ որոշ հարցեր, որ նախկինում այլ ձևերին թվում մեկնաբանվեցին եւ թյուրըմբռնումները լուծված են եւ մեր մարտահրավերները Հայաստանի պարզ են, հա, անվտանգային այս պայդրությամբ ապաշրջապատման եւ սահմանազատման հարցերն են օրակարգին դուք ինչ պատասխաններ ստացաք նաեւ այդ հանդիպումից կխնդրեմ լուսավորեք, հա, այսպես ասենք ասեմ նախ դա խորհրդատվական մարմին է որտեղ այսպես ասենք, հա հավաքվածները տարբեր կուսակցություններ իրենց ղեկավարներով եւ վարչապետը ազատ քննարկում է լինում բոլոր հարցերի եւ ես եթե ինքը շատ լավ է որ ասեց 5-րդ հանդիպումներ վարչապետն ասաց որ եթե մեզ դիմելով ասաց եթե նկատել եք այստեղ քննարկվող հարցերը այս կամ այն չափով գրեթե առանց բացառության արտացոլվում են կառավարության որոշումների քաղաքականության եւ այլնի մեջ այսինքն դա ձևական մարմին չի իրական ասենք ուրիշ երկրներում այսինքն այդտեղ նաեւ ինչ որ չափով որոշումներ են կայացում կամ ազդվում են այդ որոշումները մենք իրար հետ խոսում ենք մենք իրար հասկանում ենք բանական էակ ենք հիմա որոշումը որս է եթե նորմալ բան է ինքը ասեց որ ինձ եւ կառավարության համար կարծեմ այդպես ասեց չափազանց դրական բան է լինում այսինքն մի նո ասեմ այսպես որովհետեւ այդ անորոշությունը չլինի ասեմ շատ երկրներում ժամանակին եղել են պետական խորհուրդներ սա մոդելի իմաստով կարելի է պետական խորհրդի նման մի բան հաշվել որտեղ լավ ինչն է որ չէ մենք էլ ունենք ընտրազանգված ասենք իմ ընտրազանգված եւ Facebook-յան հա համախոհների թիվը երկիր մոլորակով մեկ ոչ միայն հայերի ահռելի է ուրեմն սրանց ես կարծիքը տեղափոխում եմ մյուսը իրենը եւ այլն եւ այդ իմաստով որոշ հավասարակշռություն է առաջանում որտեղ մենք խորհրդանում չենք դրա պահին նաեւ լրատվությունից ստացած եւ այլն այդ իմաստով կարծում եմ նորմալ է ես օրինակ նորից քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության գործադիր կոմիտեի որոշումը կարող եմ փոխանցել եւ դրանով ձեզ եւ հանրությանը որ մենք մինչեւ վերջ եթե դա վերջ ունի որոշում ունենք սատարել պետական կառույցների աշխատանքին բայց մեր կուսակցության ես կարող եմ ասել մինչեւ հիմիկվա հաշվով ուրիշ համար չեմ կարող հաշվետու լինել որ եղածները գրեթե բոլորը առանց գրեթե այդ դրամատրությունն անում են եւ այստեղ առաջանում է երունա ասեմ ոտքերացնեք ժամը 10-ից սկսեք քննարկումներ կարծիքներ փոխ մինչև ժամը 6-ը շատ քիչ ընդմիջումով կամ պատկերացրեք այդ ինչ կանել ինչ խոսես նաեւ այստեղ կա նաեւ այնտեղ իրար հետ ծանոթանալու իրար հետ շփվելու որովհետեւ բոլոր դեպքերում մենք քաղաքական օրագարկ ենք քննարկում տեղեկատվություն փոխանցելու համար առումով նաեւ վարչապետի կողմից որոշ ինֆորմացիայի տեղեկատվության տրամադրում եւ պետական քաղաքականության որոշ բաներ, որոնք բնական է որ շատ անգամ չէ որ պետք է հրապարակվեն եւ հրապարակվում են։ Իհարկե, բայց նաեւ կոնսենսուս, նաեւ ասենք մենք պայմանավորվել ենք մինչ հիմա, եթե որոշում ենք որ այս հարցը չարժի որ որևէ տեղ
դուրս կա չենք անում, առայժմ չի եղել, դա նորմալ բան է, էլի, որը մեկը դրանից ված չզգա։ Շատ լավ, պարոն Շենյան, Արարատ Միրզոյանը, արտգործնախարարը օրերս հանդիպեց Միացյալ Նահանգների Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարին, մի դեպքում պետքարտուղարին, այսինքն Շվեդիայում բավական բարձր աստիճանի հանդիպումներ են տեղի ունենում, սակայն Ադրբեջանի արտգործնախարարին չհանդիպեց, դա որոշակի մտահոգություն է առաջացնում, որ փաստորեն անորոշություններ եւ անհամաձայնությունները շարունակվում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ արդյոք դա մի նոր կոնֆլիկտի կամ սրացման չի տանի հաշվի առնելով ինչպես նշեցի փոխվարչապետի հետ երրակոմ հանձնաժողովը դադարեցրեց իր աշխատանքը անցած շաբաթ եւ հայտնի չի նոր օրը այնտեղ ապաշրջափակման հարցն է դրված այսինքն հանցան մոտ անորոշությունը ինչով է պայմանավորված հնարավոր է այս անհամաձայնությունները նոր սրացումների առիթ դառնան հետաքրքիր բանը գնում է լուծումների թե սրացումների նայեցեք ինչ կա վերեք ասեմ որ բացարձակապես անորոշություն չկա կա որոշակիություն երբեմն թեորեման է ապացուցման միջոց եւ հիմնական բայց երբեմն անուղղակի ապացույցի մեթոդը լեման փոխարինում է թեորեմային Սա տրամբանական հնարքի մաս եմ ինչ դարձը։ Ուրեմն մենք Սոչիից բխեց այդ բոլորը հարցերը ձեր ասած, թվում է ամեն ինչ կանոնավոր իհարկե մեզ համար ոչ ծերնդու գնում էր։ Բայց Սոչին ինչ եղավ։ Ուրեմն հայտնի է որ ամսի 15-ին հանդիպում է տեղի ունենալու Բրյուսելում, ճիշտ է։ Այո։ Ուրեմն հայտնի է նաև որ մեր վարչապետը հրավիրված է Ժողովրդավարության գագաթնաժողովին Եվ այստեղ դինոզավրերից ոչ մեկը չի հրավիրված, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան, ոչ էլ Ռուսաստանը, չէ, որոնք կարող են ասել դեմոկրատիայի ողերին թշնամիներ են, իբրև թե մոնստր է դա։ Հիմա ինչն է ասելիք, ահա այս մթնոլորտը ծնեց Սոչի, չլիներ Բրյուսելի չագերտնում սպառնալիքը, որ մեզնից չի գալիս, չլինի Սոչին միանշանակ, որովհետև ուրեմն Կրեմլը եւ իր հավատարիմ Շուն Ալիևը, որի թիկունքում միշտ իջեք, այն Շունը, որի կապը տիրոջ ծերին է, ուրեմն հետևողականներն Հայաստանի ոչոտման քաղաքականություն շարունակում էին։ Եվ ահա այստեղ Կրեմլի մնում էր ոչ այլ ինչ, քան դեմքը փրկել, որովհետեւ ինքն էլ դե վերջին հաշվով Ռուսաստանն էլ քաղաքագրություն է թեկուզ եվրասիական թեկուզ ավտորիտար, ավտոկրատ իշխանությունով, թեկուզ կոռումպացված, բայց չի լինի եւ հետո կարևոր թեզիս կա, չէ, ինքը մեր դարավոր հազարամյակների եղբայր բարեկամն է, չէ, այս է ռուսահայության համար։ Միշտ մեզ փրկել է, միշտ մեզ փրկել է եւ այլն, բայց մեր երկիրը ինչ կան ինքը փրկել է, անդադ կրճատվել է տարածքով։ Ամեն փրկելուց կիսվել ենք։ Թվերը նայեք, ասեք, հիմա Ինչ է, ահա եւ այստեղ նաեւ արևմուտքի հետ հարաբերությունները, որտեղ Ռուսաստանի խնդիր Ուկրաինան է։ Այս ծանրության տակ, բարձ է որ նա չէր ուզի արևմտյան քաղաքագրության մի պետության հետ պատճառով, որի համար գրեթե հարց չի այդ պարագայում, արճակատման գնալ կամ դեմքը ավելի բարձ չերևա եւ նախաձեռնվեց օդից ընկավ հանգարց Սոչի, չէ՞։ Եվ Սոչիում այդպես տեսակ չէ, ինչքան բարյացակամ էր։ Դա այն մարդն է, բարյացակամը, որը զինել Ադրբեջանին 5 միլիարդ ավելի դոլարով զենքով, հրահրել է պատերազմը, նաև ես ենթադրում մեր ղոլամների, ազգությամբ ղոլամների օգնությամբ հաջողության Ադրբեջանին հասցրել, բայց ինքը տեղավորվել է Ստեփանագերտում։ Հիշեք սա, Ստեփանակերտում խնդիր հիմա հավանաբար Հայաստանի պետականությունը լիկվիդացնելու, նրա ինքնիշխանություն իջեցնելու հարց ունի առնվազն 100% է։ Այս պայմաններում չէր կարող անել այն բան, քան հրավիրել բարեկամ երեք։ Այսինքն դա հանդիպում կազմակերպելու համար, ոչ, նախորոք իր դեմքը փրկելու, բայց նաև ես վստահ եմ Ալիևին ասելու, որ հանկարծ չհավատաս, գործը շարունակի։ Այս բոլորը իմ դիվանագիտական ֆոլտեվեյսերն են, իրա էլի,
բայց դուք շարունակես նույնը։ Եվ այսպես այս պայմաններում, բայց գումարած դրան դուք տեսաք, որ կարող է ինձնից եմ ասում, դեմքից երևում էր, թե վարչապետը ինչ վճռականությամբ պաշտպանում է Հայաստանի Հանրապետության շահերը, ես էլ բոլոր են նրանց համար, որոնք գիշեր-ցերեկ սինխրոն, տեսեք այսօր ցույցեր չկան, որտեղ Կրեմլը այսօր ոչ մի հանձնարարություն Ադրբեջանին ու իր կողմից չի արել, ցույցեր չկան, ճանապարհ չեն փակում, ամեն ինչ խաղաղ է, չէ, այսօր որևէ բան չկա, այսինքն 5-րդ շարասյունն էլ տեղաշարժված չէր այս պայմաններում, այդ դեմարշը արեց դիվանագիտական, նաև այսպիսի բան կա, որովհետև այդ Բրյուսելում, եթե դա կայանա իհարկե, Հայաստանը կարող է շատ ավելի քայլ անել դեպի իր ազգային շահերի պաշտպանություն եւ այստեղ իր համար խնդրեմ է առաջանում, որովհետեւ մենք գիտենք, ցես այդ միասին, որ Հայաստանում ահռել եւ հայության մեջ աշխարհում ահռելի խնդիր է առաջացել, ուրեմն հետեւյալի մեջ, որ գոնե առնվազն Հայաստանը հապկից պետք է դուրս գա, որպես զսպաշապիկ, որի վրա փաթաթել են, եթե չէ գոնե սառեցվի որոշ ժամանակով, բայց գործը դրան է գնում։ Ահա այս պայմաններում ինքը պիտի գնա քաղաքականություն այդպեսին է, որոշակի զիջումների այդ զիջումը գոնե սեղանի վրա եղավ։ Այսպես ուրեմն մանավանդ որ ասեցի, այստեղ ոչ միայն կա այն սպառնալիք, որ Ստոկհոլմում եղավ, դիրքորոշումն ավելի արևմուտքի, որ իրենք չեն հանդուրժում, նաև Ամերիկայի նախագահի հայտարարությունը, որ կներես իրենք թքած ունեն այն կարմիր գծերի վրա, որ արևելքից Ուկրաինայում գծում են օտարները, չի ճանաչում որ ՆԱՏՕ-ն որտեղ կուզի, եթե տվյալ պետությունը հրավիրում է, եթե պայմաններ, ինքը զենքել է տեղադրում, ամեն ինչ էլ կանի։ Հիշում եք Պուտինի մեկնաբանություն ասում է դեպքում 5-ից 7 րոպեում Մոսկվան կարելի հրթիռով ռմբակոծել, չէ՞, հիշում եք, ու չի ասում, որ իսկ Մոսկվայից քանի րոպեում կարելի է ռմբակոծել Կիևը, Մոսկվան, չէ, բլեֆ չի, այս հակամարտության արտահայտություն է, չեմ ասում կռմբակոծեն, ինքը փաստարկ է բերում, ասում է, այնտեղից մեզ կխփեն 5-7 րոպե, ինքը չի ասում, թե Մոսկվայից քանի րոպեում ինքը Կիև կխփի, Երևան կխփի, ինչպես նորից ասեմ, իր հավատարիմ շանը քսի կտա Հայաստանի վրա, որ տվյալ պարագայում Ալիև կոչված կգբեիչնիկի տղան է, չեկիստ է հաստատ, ենթադրում եմ։ Ուզում եմ ասել, սրանք քաղաքականության մեջ որոշակի ճգնություն են մտցնում եւ այդ ճգնության արտահայտությունն է արտաքնապես ֆասադը փոխում եք, որովհետև դեմքը պիտի փոխեք, դեմքը չկորցնելու համար, ձեր դաշնակցի հարցով, իբրև թե եւ այլն, իսկ ներքին իմաստով նրան ասում եք շարունակեք նույնը, նա էլ գնաց աշխատում եւ այլն նույն հայտարարությունն արեց։ Եվ այսպես չկայացավ հանդիպումը։ Պուտինն էլ միջանցք բառը օգտագործեց այդ հանդիպման ժամանակ։ Դա զիջում է, դա ինքը զիջում է, բայց իր ուրեմն այդ նորից ասեմ, այդ շունը հաչում է, նորից նույն շամոտ փոփոխություն չկա, բայց այստեղ այսինքն ամեն ինչ կանխատեսելի է, ամեն ինչ այսպես ասած ճագերներում նորմալ, այդտեղ բան չկա, դրա համար մեր հայրենակիցները շատ բան չանեն, բայց կարևորն ինչ էր, այդ հանդիպումը Սոչի եւ դրանից հետո բացահայտեց, որ Հայաստանի շուրջ ձևավորվում է ուրեմն առաջին հերթին դաշնակիցների չասենք, եթե դաշնակից կդառնան ապագայում, դա կտեսնենք համախոհ պետությունների որոշակի շերտ։ Երկրորդը, ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունը կարողացավ Սև լճից հետո այդուհանդերձ երկրում որոշակի կայունություն ապահովել, որոշակի կայունություն կարողանան, եւ հետո նաեւ բանակում այդ սկզբունքային փոփոխությունը վերջապես ռուսական ակադեմիայում չավարտած ռազմական ակադեմիայում չավարտված քաղաքականանց պաշտպանության նախարար նշանակվեց։ Այս բոլորը բերում են այն փոփոխություններին, այս բոլորը դրական ներսի, այսպես ասենք, ներսի ազդագները եւ արտաքին միջավայրի գեոքաղաքական միջավայրի որոշակի տեղաշարժերը, դեմքը փրկում են եւ բարձր որ այդ ջերուն Բայրամովը կամ Բայրամ Ջեյրանովը ոնց կուզեք, էլի, ուրեմն չէր գնա, որտեղ դա իրենց ուզածը չի եւ կարևորը Կրեմլի ուզածը դա չի։ Թուրքիայի մասին չեմ ասում։
Պարոն Շինյան, անցնենք առաջ օրերս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը պաշտոնապես ՌԻԱ Նովոստի պետական գործակալության միջոցով արձագանքեց Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի օրեր առաջ Լավրովի պլանի մասին արված հայտարարությանը, հայտարարելով, թե դժվար է մեկնաբանել մի բան, որը գոյություն չունի, սա ռուսներն են ասում Սիմոնյանի հայտարարության վերաբերյալ ինչ էր տեղի ունեցել, ես կարճ հիշեցնեմ, ռուս լրագրողներ Ալեն Սիմոնյանին մեղադրել, թե Հայաստանի իշխանությունները հանձնել են Ղարաբաղը, որ աշխարհաքաղաքական վեկտոր փոխեն, Ալեն Սիմոնյանն էլ ի պատասխան ասել էր մեջբերեմ Հայաստանի հասարակությունն էլ նույն մոտեցում ու կարծիք ունի, թե Ռուսաստանն է հանձնել Ղարաբաղը, եթե ինչ-որ մեկը ուզում էր հանձնել Ղարաբաղը, դա անելու մի քանի տարբերակ կար, ներառյալ Լավրովի պլանը, սա Ալեն Սիմոնյանն էր հայտարարել եւ նրան այստեղ Հայաստանում քննադատեցին, որ դու անզգույշ ես խոսում մեր ռազմավարական դաշնակցի հետ, միգուցե պետք էր դիվանագիտական լեզվով խոսել, Լավրովի պլանի անունը չտալ, ինչու չպիտի տար, ասեմ ձեզ, հակառակը, մենք այդ տարիներով ենք պահանջում, որ մեր ազգային շահերը պաշտպանեք, Ալեն Սիմոնյանն էլ պաշտպանել է։ Հիմա պիտի ստուգել, թե այդ լրատվական ծառայությունները ում են ենթարկվում, ում լրատվական ծառայություններն են, որոնք հայոց լեզվով խոսում են եւ դիվանագիտություն են անանց խաղացնում։ Այդ ստուգեք, մի հատ հիմա ասենք հաջորդին։ Լավրովի պլան եղել է, թե չէ, եղել է իհարկե։ Եթե չի եղել, Արցախը ոնց այս վիճակում հայտնվեց, Հայաստանն այս վիճակում։ Ես ես հիշեցնեմ հետեւյալը։ Պատերազմի երկրորդ կամ երրորդ օրը, հա, այն իբրև թե հայ, իբրև թե ուրեմն հայն իր այն դեմքով սառը սպանիչ։ Այդ ես ինքը որ խոսում է, ես պատմությունը բավականին լավ գիտեմ։ Ես հիշում եմ Հիտլերի արտգործնախարար Ռիբենտրոպին, եթե տնեք դեմքներ իրար հետ, նույն դեմքը կտեսնեք, կարծես օրոմոր տղա լինեն իրար հետ կիսված։ Նույն գործն էլ անում են։ Ուրեմն ասեց, որ չէ, 2+5-ը պիտի կատարվի։ Հրաման էր, այստեղ գոլամները, դրա համար ես միշտ հարցրել եմ, ինչու ջրականում այսպես սպանդի վերածվեց մեր զորքի դիմադրությունը, ինչու անկառավարելի մնաց երարխիան արագ, բայրակթարի վրա դուրս կրեցին ու պրծան, բայց ով է էշ, այսպես ասեմ, կներեք բարի համար եւ Շուշիում բարետ եղել է, թե չի եղել։ Ինչու Շուշին առեղծվածային ձևով հանձնվեց այնպես, ինչպես 1920 թվականի հոկտեմբեր 30 Կարսի ամրոցը հանձնվեց թուրքերին, նույն ռուսական նախաձեռնությամբ։ Հիմա նա ասեց 2+5։ Հիմա անունը Լավրովի պլան է, թե չէ, ասեմ հետեւյալը։ Եվ այստեղ Կոգորտիլոսի արցունքներ են թափվում, ինչի համար։ Այդ նույն Լավրովները 1945 թվականից հələ 39 մինչև Գորբաչովյան ռեֆորմ կոչվածները նույն ձևով երթվում մամայի հոր մոր կնգա արևով երթվում էին, որ ուրեմն Ռիբենտրոպ Մոլոտով պայմանագիր Լեհաստանը կիսելու աշխարհը պատերազմի դրը չի եղել։ Հետո ինչ պարզվեց, գերմանացիները թեով Գորբաչովը ստիպված, երբ որ արխիվից, որը չկար այդ պայմանագիրը, հանկարծ բնօրինակը հանեցին, հիմա էլ ասում են լավ են արել։ Ուրեմն սա նույն տարբերակն է։ Լավրովը չի գնացել երկու քայլ առաջ, քան իր նախորդ կամ Ռիբենտրոպը կամ Մոլոտովը։ Սա Հայաստանի անձնատվության փաստաթուղթն էր, որ մեր դաշնակից կոչվածը կատարել է մեր դեմ։ Հիմա ի՞նչն է հարցը, այնպես որ այստեղ մարդիկ, եթե ազգային զգացում ունեն, եթե պատրաստ են իրենց հայրենիքի ազատությունն ու անկախությունը պաշտպանելու, պիտի Հայաստանի Հանրապետության առաջի դեմքերին պաշտպանեն, ոչ թե ուրեմն նրանց ուրեմն ուրիշ օտար ուժերի պաշտպանեն, մերոնց մեղադրելով։ Այդպիսի պատմություններ վերադառնում է 1920 թվական բոլշևիկներն արել են Հայաստանի Հանրապետության ղեկավարության դեմ, այնպես որ այստեղ ոչ մի նորություն չկա, բայց նորություն չկա նաև այդ պլանի առումով, ասեցի 39 թվականին Լեհաստանը կիսվել է 1900, ուրեմն Ռիբենտրոպ, ուրեմն Մոլոտով պայմանագրով, որ իրական հեղինակներն ստորագրող կողմերը Հիտլերն ու Ստալինն են, երկու ֆաշիստներ, երկուսն են հաջորդամյալ, այսպես, եւ աշխարհի համար, այդպես չի։ Ուրեմն այստեղ համանմանությունները Քիսինջերն ասում են, համանմանությունները իհարկե չեն թույլ տալիս, որ հարցը պահին լուծես, բայց կարծես գլխի են գցում ինչ է լինում կամ ինչ է եղել։
Սա էսպես, ուրեմն դրա համար այստեղ Ռուսաստանը իհարկե հիմա խնդիր ունի։ Ինքը ինչ է կատարվում։ Ուրեմն Պուտինի 2007 թվականի Վալդայան, հա, ելույթից հետո, երբ նա հայտարարեց, որ կատաստրոֆա է ԽՍՀՄ քայքայվելը կատաստրոֆա իրենց համար էր, ազատություն ստացած ժողովուրդն է կամ աշխարհի համար ինչ կատաստրոֆա է, մի մոնստր տապալվել է, եթե իրենց հանգիստ տեղը մնային, մենք մեր երկիր վաղուց 30 տարվա մեջ, մենք այս կողապետերից ազատագրած կլնեինք եւ մենք կլնեինք իրական այն պետությունը, որ արժանապատիվ կերպով կարող է մեր ժողովուրդն ունենալ եւ շատերը։ Հիմա այս հարցերի մեջ ինքը ինչ ունի, սկսել է ռուսաբանով, միջազգային ուրեմն աշխարհակարգի քայքայման գործընթաց, տեսեք Ուկրաինայում, չէ, Դոնբաս, Լուգանսկ, այդ ռուսական տարածքում չի, չէ, միջազգային ճանաչված Ուկրաինայի տարածքը, Ղրիմ, Աբխազիա, Օսիա, իր տարածքը չի, վրացականն է, չէ, Արցախ Ուրեմն այստեղ ուրիշ է բարական, որտեղ դարերով մեր դեմն աշխատում է թուրքական յաթաղանով, ներկայանով, փրկարար, չգիտեմ ինչ եւ այլն, այս անգամ ուղղակի նոր սերունդ է աճել եւ հնի հետ կա նաեւ նոր եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ահա այս հարցերի մեջ ամեն ինչ բազում է, մի խնդիր կա։ Նաեւ երկրորդը, ես հատկապես մեր այս վերլուծական քաղաքատագետներին եմ ուզում ասեմ, չեք տեսնում, որ սրանք միջազգային իրավունքն ու օրենքի վրա թքած ունեն։ Կրեմլի մասին է խոսքը, ոնց ուզում մեկնաբանում են, համեր դաշնակից բարի մեկնաբանության տվել են մի յուրահատուկ պետք է թուղթ բերես, բժշկից սպրավկա վերցնես, հա, երևի, ոնց որ սովորես հայաստանյան բուհեր, պետք է կեղծես, հետո թուղթը պետք է հասնի Մոսկով, հետո նոր իրենք նայեն, դաշնակից են թե չէ, պարտականություն կատարել են թե չէ, այսինքն միջազգային իրավունքի այն մեկնաբանությունը, որ առաջացել է իրենց կողմից, կոչվում է ռևիզիա։ Ռևիզիայի ենթարկվում ոչ միայն աշխարհակարգը, այլ նաև իրավունքի հասկացությունը։ Իսկ եթե իրավունքի հասկացություն ռևիզիայի կենտրոն աշխարհը փուլ կգա։ Հասկանում եք ոնց է։ Այստեղ է որ դաշնակից այդպես չի լինում։ Բարձվում է հապկի ժամանակ Արցախը հապկի մեջ չէր։ Հիմա բարձվում է մեր արևելյա սահմանները հայտնի չեն։ Հիմա վերջը ի՞նչն է հայտնի, կասեք, բա ում հետ է իր պայմանագիր գնքում։ Այս խոլամներին ինչ է իր աճեցնում, այս երեք հանրապետության երեք նախագահներին, ինչ է իր ուզածը տեսեր։ Եվ ինչ եմ ուզում, եւ ձեր երախտիկը հայ ժողովրդից, որը ձեր հայրենիքի փրկության համար հայրենական պատերազմ, ձեր պատերազմ, որ սանձազերծել է Հիտլերի հետ, Ստալինով, հա, 300,000 գլուխ երիտասարդ ձեր ստեպներում գլուխ է դրել է Ուկրաինայի կոլխոզնիկի բանի, Բելարուսի կոլխոզնիկի համար, Ուկրաինայի համար, ձեր համար։ Այս երախտիկի հետ էլ պատասխան տալու, թե դա պարտ չի։ Ինչ եմ ուզում ասել հիմա, ես վտանգավոր բանն եմ ուզում ասել, որ սրանք միջազգային իրավունքի վերաբերյալ ռևիզիայի եւ այլասերման քաղաքականություն են վարում, ինչպես նաեւ սահմանները, բայց ինչպես են ասում, աշխարհը հա ծղոտով չի ծածկված, եւ ահա այստեղ որ ամերիկացիներն ասեցին, չէ, Բայդենը վերադառնում է, Ամերիկան վերադառնում է, այս տվեց հարցը։ Եկեք Հայաստանի ելքերից եւ հնարավորություններից էլ խոսենք, որովհետեւ մեզ մոտ քննարկումները այսպես հանրային դաշտում երբեմն միգուցե միտումնավոր, բայց այսպես դեպրեսիվ ֆոն է հատրվում, որ կործանվում է, վերանում եք, չկանք, չգիտեմ ինչ, բայց պետությունը կա եւ պետությունը լինելու է իհարկե։ Եվ կարևորը լուծումներ փնտրելն է եւ փակուղիներից դուրս գալը, որոնք կարող են հայտնվել, եթե մենք խելացի գտնվենք։ Հիմա Հայաստանի ելքը որն է, այս ռեգիոնում, որտեղ ինքներդ շատ այսպես կոշտ որակում տվեցիք որոշ հարևանների, որոնք բռնատիրական են եւ բնականաբար Հայաստանի ժողովրդավարացմանն էլ փորձ են անելու խանգարել, հա, մեկ հավելյալ պահանջներ ներկայացնելով, մի խոսքով անվտանգային խնդիրներ առաջացնելով, մի քանի օրից ժողովրդավարության գագաթնաժողովը տեղի կունենա, հետաքրքիր է ինչ հնարավորություն է դա բացում Հայաստանի համար, արդյոք մի սովորական միջոցառում է լինելու, որտեղ ելույթ ունեցանք, ավարտեցինք, գնացինք տներով, այսպես ասած։ Ուրեմն տեսեք ինչ կա, այստեղ բան ասենք,
մի բան ասեմ, որ հայության մասի մեջ մազոխիզմի հակում կա, մոր ծնված օրից։ Ասենք, եթե իրար հավասար լավն ու վատը կան, ինքը կասի վատն է։ Երկրորդ, այստեղ 5-րդ շարասյուն է աշխատում իդեմս անձերի եւ նրանց ռեսուրսների ահռելի, հերոստայեթեր եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ նաեւ Հայաստանի իշխանության անշրջահայաց լինելու։ Ես ձեզ օրինակ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը ունի երկարալիք ռադիոկայան։ Դուք սա ոչինչ է, թե չէ պետության հանդեպ։ Մենք երկարալիք ռադիոկայան չունենք։ Մեր եթերը լցված է թուրքական մուղամով, որ ժողովրդին հասանելի չի այդ լեզուն, քիչ շատ, եւ երկրորդը մեր եթերը տիրույթ է անում ռուսական հեռուստաընկերությունները մերոնց անորակ, ցածորակ աշխատանքի եւ այլն։ Իհարկե լավերը կան, որոշ բայց դա այդ հզորության հետ համեմատելի չի, նաեւ հայախոսով։ Հասկանում եք ինչ կա։ Էլես եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Հայաստանի իշխանությունը ինֆորմացիոն քաղաքականությունը պետք է փոխի անպայմանորեն, շատ շտապ ստեղծի ռադիոկայան եւ բոլոր լեզուներով աշխատի, բայց դա լինի հայացք Երևանից դեպի աշխարհ, որտեղ ուզում է, նաեւ Ադրբեջան, որտեղ Ադրբեջանում կեղեքված ժողովուրդներ կան, նրանց շահերը պետք է պաշտպանվեն։ Իդիոտը Ալիևի մասին է խոսքը, լավագույն ձև գտավ թալիշներ բան մյուսներին լրացնելու համար։ Այսպես բազ է հաղթանակ, դիկտատուրա, իդիոտիզմ եւ այլն։ Հիմա գումարած սրան, ես մի առաջարկ ունեմ կառույցի համար եմ ասում։ Ի վերջո Հայաստանում պիտի ստեղծվի մի հեռուստա ալիք, որը անգլերեն լեզվով ուսուցողական հիմնական բանով ուսումնական ծրագրեր հաղորդի։ Մեր տեխնոլոգիական առաջընթաց այդքան խոսում են։ Մեր աշխարհին բացվելը անգլերեն լեզվի հետ գործ ունի։ Անգլերեն լեզվի հետ։ Կա թե չկա։ Ուրեմն տեսեք, հիմա այս հարցերը մնան, հիմա մենք ունենք շանս թե չէ։ Ես կարծում եմ, որ շանս ունենք եւ պետությունը կա, դուք շատ լավ ասեցիք եւ կա մի սերունդ, որ աննահանջ պետության շահերի պաշտպանության դիրքերում է, դա լինի սարերում ռազմական տեսքով, դա լինի ներսում, թե ինչ, հիմա մենք ինչ ունենք, մենք մշակույթի քաղաքակրթության իմաստով ձեր հարկը շատ խորն է, մենք արևմուտք ստեղծած ժողովուրդ ենք, այն որ հնուց ասում են ով կար աշխարհում, կար Հունաստան, Հռոմ, Հայաստան, ուրիշ բան կար, կար նաև Իրան, Պարսկաստան, ուրիշ բան չկար։ Մենք մեր քաղաքակրթական մշակութային կոդը կորցնելու իրավունք չունենք։ Օրինակ, որպեսզի բան չլինի, թույլ տվեք այդ ասեմ, ինչ արեց Տիգրան Մեծը։ Տիգրան Մեծը ինչ արեց, երկիրը տեղափոխեց, պապն է սկսել, այն մշակույթի տիրույթ եւ դարերով կոտավորեց, որ մենք այսօր արևմտյան ենք համարում, իհարկե դա արևմտյան է, եւ մեր ժողովուրդը ծաղկեց այդ մշակույթի մեջ, ինքը դառավ եւ դառավ ստեղծագործող, մշակույթ ոչ թե սպառող, այլ ստեղծագործող, եւ դրա անբաժան մասն ենք, չէ՞։ Հիմա անցնենք առաջ։ Հիմա ինչ կտա մեզ, առաջինը, ժողովրդավարությունը մեզ խիստ է անհրաժեշտ, բայց ոչ այս մեկնաբանությունը, որ կա, ով ինչ ուզում է, ինչ որ անում են։ Ուրեմն ինչի համար, որովհետեւ մեր ժողովրդի ստեղծագործ էություն, ազատության այն փայաբաժինը, որ եկել է ինքը դրսևորի։ Նայեցեք ինչ կա, մենք լավագույն ձևով ուրեմն այդ ժողովրդավարության ձուլված ժողովուրդ ենք հազարամյակներով։ Այստեղ ասել եմ, նորից կրկնեմ, Մանանդյան պատմաբանն ասում էր, որ դա պատմագիտական նյութի վրա է, որ Հայաստանում հնում, ինչպես Հունաստանում, Հռոմում եւ այլն նման բաներ, ուրեմն իրականացում են ռազմական դեմոկրատիա, ռազմական։ Ես իշխանություններից պահանջում եմ ձեզ հետ միասին, կարգ ու կանոն հաստատեք դեմոկրատիայի ռեալիզացման ճանապարհի վրա։ Սա չի որ դեմոկրատիան, ով ինչ գոռան, ճճան, չգիտեմ, եւ այլն հասկանում եք հիմա սա ներքին իմաստը, որովհետեւ մենք դրսևորենք մեր ժողովրդի կարողությունները տնտեսության մեջ, մշակույթի, կրթության, ռազմական արվեստ, այս
Այս կոմպլեքսը։ Իսկ ժողովրդավարությունը արտաքին հարաբերությունների Իսկ արտաքին հարաբերությունների հետ ուրեմն տեսեք մենք չի ստեղծում կամուջ, մենք վերադառնում ենք այն պետությունների հետ հազարավոր տարիների մեր փոխհարաբերությանը, որով մենք սնվել ենք, ապրել ենք, տվել եւ վերցրել ենք։ Ուրեմն մեր մշակույթն այսպեսին է, տվող վերցնող է, վաղ չունի։ Ուրեմն սա նորմալ սովետական տարիներից հիմա ռուսական ավտոկրատիայից հետո բացվելու հնարավորություն է տալիս, բայց դա ենթադրում է գողապետության ոչնչացում, իրենց պարագլուխներով, այդ չոխվեկը, ֆեոդալները եւ այլն։ Ուրեմն այս կոմպլեքսը եւ դա մեզ տանում է քաղաքակիրթ մարդկություն, ինչ որ անվանվում է հիմա, որտեղ ըստ արևմտյան գնահատականների Ադրբեջան չկա, առնվազն, եւ ուրիշ բաներ չկան։ Հիմա ինչն է հարցը, սա ներքինն ասեցի, որովհետեւ ծավալվենք, բացահայտվենք։ Հիմա որ կարողանանք դասավորվել, երկրորդը միանանք այդ աշխարհին եւ ես կարծեմ նոր ինձ նյութ ուղարկեցին, չգիտեմ մի քիչ հինթեր չէ, ինձ համար բանով Բլինքենն ասել է որ մենք եթե թույլ տանք, դա ուղիղ մեզ է վերաբերվում, դեմոկրատական պետությունների սահմանները խախտեն, ինչին ձգտում է Կրեմլը, ասեցի իր շան ծակի ձեռով, ուրեմն դա կդառնա սովորույթ, բոլոր տեղեր կփորձեն դեմոկրատիան տապալել։ Ուրեմն այստեղ իմանանք, որ մեզ արտաքին օժանդակություն այնքանով որքանով գոնե բարոյական եւ այլն արդեն կա։ Եվ սա այն կարմիր գիծն է, որը կարծում եմ, որ մեր հետևական աշխատանքի պայմաններում պիտի ապահովի մեր երկրի անվտանգությունը։ Այստեղ կարծում եմ, որ մենք եթե խելքով աշխատենք, մեծ հաշով վտանգ չունենք, բայց խութերը շատ են, սա պետք է լուծվի։ Դրանք ավելանա անշուշտ վարչապետի ուրեմն ելույթը ուրեմն Բայդենի հրավերին եւ դա լինելու է, կառավարությունը հայտարարել է, որ դա լինելու է, դա հաստատվեց նաեւ մեր խորհրդակցության ժամանակ անպայման լինելու է, բայց ես կցանկանայի, որ Հայաստանից հնչեր այս Կովկասը կարգի բերող դեմոկրատիայի մոդել, որտեղ դեմոկրատիան հազար մոդել ունի եւ դա ընկերակցային կամ կոնսոցիատիվ ժողովրդավարության մոդելն է, որը շահերի փոխհամատեղում է առաջացնում բոլոր ժողովուրդների համար։ Այո, եւ ոչ հակադրություններ։ Սա կարծում եմ, եթե սա հնչեցվի, ես հաստատ գիտեմ, որ ուրեմն Միացյալ Նահանգների գիտական, զուտ գիտական, քաղաքագիտական շրջանակներում տեղերը կարող Ամերիկա, Անգլիա, Կանադա եւ Թուրքիայում կան այդպիսի ոչ Թուրքիայի ներսում դրսից թուրք համախոհներ եւ դա շատ լավ կլինի։ Կարծեմ վրացիների մոտ կա։ Ընկերակցային ժողովրդավարություն, համագործակցության ժողովրդավարություն շատ լավ կլինի, որ այս տարբերակով ուղերձով հանդես կա որպես հայկական նախաձեռնություն, որպես այսօր Կովկասի ապագա, ներկա եւ ապագա։ Հիմա բայց սրանք Ռոբերտ ջան, այս բոլորը բարձ է։ Եվ ուկրաինական իրադարձությունները ցույց են տալիս, որ ըստ էության ճիշտ է, որ գեոստրատեգիական է վեճը ներքին, բայց արտաքինը դեմոկրատիայի եւ ավտոկրատիայի դաժան կռիվ է, որը արևելքում է, որ հետ մենք մշակութային ոչ մի կապ չունենք։ Մեկը կարող է բացատրել, մենք Ղազախների հետ ինչ կա, ես չեմ հարամարում, մշակույթի, քաղաքականություն թուրքալեզու ժողովուրդների հետ մշակութային ինչ ընդհանրություն ունենք։ Համամատկային հասկանալի, եթե իրենց մոտ դրանք կա, բայց դրանք մենք չտեսանք այս 30 տարին մեր հանդեպ կիրառվի, չէ՞։ Շնորհավորում եմ Ադրբեջանի հաղթանակը։ Ուրեմն տեսեք ինչ է լինում, մենք այս ստանում ենք օժանդակություն, եւ դրանում շատ լավ է, բայց կա գլխավոր հարցեր, որ մենք շտապ պիտի նախաձեռնենք։ Ես ենթադրում եմ, որ եթե միջնորդը մնա Մոսկվան, ինչպես որ կա, այդ ուրեմն սահմանը մեր վերածվելու է Ղարաբաղացման, ինչպես որ արևելյան սահմանները մնաց մինչև նոր պատերազմ, 30 տարի այդ սահմանները, Աստված ջանի, դրա համար անթույլատրել իր տնօրինությանը թողել, Մինսկի խումբը պետք է աշխատի, այն բարակայով շատ կարգավիճակի մասին այդ խոսակցությունը որ կասեք առանցին կարող են խոսել, հիմա ինչ է մեզ շտապ պետք, Սա նկատի ունենալով, որ այդ մեր ողերին բարեկամ մեզ հանգիստ չի տողելու, որովհետև չի կարող մարդը տխմար չլինել եւ պնդել, որ Ալիևը համարձակում է Սև լճում, ուրեմն սև բանակ պահել կամ սահմաններ եւ այլն, միջանցվի եւ այլն, առանց ռուսների թույլտվության։ Հավատում եք դրան։
Դա Ռուսաստանը կոնկրետ պարտավորություններ ուներ, չկատարեց Չի կատարելու, նա մեր դաշնակիցը չի, նրա գործընկերն է, դաշնակիցը, եւ մենք պետք է գնանք նաեւ, աշխարհով պետք է ասենք, դաշնակցային պարտավորություններ պիտի կատարես, այնպես ինչպես ինքը հիշում է, այսինքն, այսպես ասեմ, հայրենական պատերազմում իրենց ուրեմն մինչև հիմա քննադատում են Անգլիային, Ամերիկային, որ 41 թվից չնայած պատերազմի իրենք էին սանձազերծել Հիտլերի հետ, որ իրենք չի եկել օգնության 44-ին են եկել։ Մինչև հիմա քննադատում են, ասում են, «Էս դաշնագից կլինի», որոնք ոչ մի պարտավորություն իրենց հանդեպ չունեին, հակառակներ։ Հասկանում եք, հիմա ես եմ ասում, բայց ծևի դաշնագից կլինի, բայց ծևի օրենք կլինի, բայց ծևի բարեկամություն կլինի, հասկանում եք ոնց, այնպես որ այստեղ այդ նեյնիմները, այս կնա թուղթ բերե, Սարային արա, որ աշխատի հապկի նախագահն է հիվանդացել, մեկը Չեխոտկա է ընկել, չգիտեմ, այստեղ Հայաստանում ցույցեր են, գործատուլներ են, եւ այսպես, ուրեմն ինչ եմ ուզում ասել, եւ դա կանոնավորվելու է, բայց մենք հիմա սահմանենք մեկ առաջնահերթությունները, անվտանգությունն անշուշտ եւ օպերատիվ եւ ստրատեգիական իմաստով պետք է իրականացվի, սա գերխնդիր է, բայց մենք պետք է հաշվի առնենք բոլոր դեպքերում, որ դա կարող է ձգձգվել, օբյեկտիվորեն դեր կձգվի, տեսեք, իրենք Ճապոնիայի հետ խաղաղության պայմանագիր մինչև հիմա չունեն, մեզ դեմ են արել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր, 45 թվից լավ է ճապոնական ապրանքները իրացվում են Ռուսաստանում, չէ, պրոբլեմ չկա, բայց մեզ ասում են շուտ արեք, դրա համար մենք պետք է մտածենք դրա վրա բևեռանանք, թե կայունության ապահովման, որը շատ անգամ մեր հնարավորության մեջ չի, մեզ կայունությունը, առաջին հերթին բանակը շտաբ կարգի բերեր, շտաբ, գլխավոր շտաբը բանակի պիտի ժողովրդի լուսարձակի դակ լինի, պետական գաղտնիքի իմաստով չեմ ասում, պարզվեց մենք ոչ մի գաղտնիք էլ չունենք, մեզնից է գաղտնիք ամեն ինչը, այդ ուրեմն գլխավոր շտաբը պիտի վերածվի ուղղային կենտրոնի կրթված, նիհարած գեներալներով աչքերի տակը փոսել, գիշեր ցերեկ լամպի լույսի տակ աշխատող գեներալներով։ Ուրեմն սա բանակը պետք է նաև ռացիոնալացվի եւ համապատասխանեցվի նրա զորամասերը, զորամիավորում լեռնահրաձգային այս տարբերակի մեջ, որովհետեւ մենք մնացինք ափսոս մեր հերթական անգամ մեր ձեռից տարան մեր տխմարության համար մեր դաշտերը նորից տարան։ Հասկանում եք ոնց է, ուրեմն սա մի խնդիր է, բանակը շտաբ եւ պետք է համալրվի լավագույն զինվորական կապերով։ Հիմա պատճառաբանություն կա, որ բայետ կան, այո, պիտի պատժվեն, գլխավոր դեմքերը պիտի պատժվեն, ովքեր այս աղետի պատասխանատուներն են։ Սա բանակի հարցով։ Երկրորդը կարծում եմ, որ մենք պիտի նախաձեռնենք եւ արդյունաբերության գերակայության քաղաքականություն վարենք։ IT տեխնոլոգիա բոլորը ճիշտ է, բայց մեզ նկատի ունենալ, որ կիսաշրջափակված վիճակը մնալու է, դա երկար ժամանակ է մնալու, ես օրինակ չեմ հավատում, որ Թուրքիան շատ արագ փոխհարաբերության մեջ կմտնի եւ նման բաներ։ Ուրեմն արդյունաբերություն, գիտություն եւ այլն, պետականաշինությունը, նրա ինստիտուտների զրոյից ստեղծելը իմիջիայլոց մի անգամ Ալեն Սիմոնյանն ասեց, չէ, ես կան ասում ենք, նոր է ասում, որ մենք պետություն չունենք, պարզում է, պետությունը պետք է ստեղծենք, պետական շինարարությունը պետք է լայն թափով գնա, լավագույն մոդելներով, որի մասին ես շատ եմ խոսել տարիներով։ Հիմա, ուրեմն սրանք առաջնահերթություններ են, այսինքն մենք պետք է նկատի ունենանք, որ այդ անկայունությունը կարող է լինել, բայց անկայունությունը չպետք է դառնա մի փաստարկ, որ մենք երկիրը չարդիականացնենք, եթե երկիրը չարդիականացնող ոչ մի հարց չենք լուծի եւ դրա համար մի բան էլ ուրեմն ինձ դուր չի գալիս այս համայնքներում եղած վիճակը ուրեմն պետությունը ինչ պետք է անի պետությունը պետք է պարտադիր չգիտեմ խրախուսական ձևերով Երևանի այս դեմոգրաֆիական վիճակը թեթևացնի եւ տեղափոխի ազգաբնակչությանը հարմար վիճակներով Զանգեզուր Արևիկ, Մեղրի եւ սահմանամերձ գոտում ոչ մի գյուղ համարտաբնակ չպետք է լինի, ոչ թե համայնքները պիտի խոշորացվեին, այլ բնակավայրերը պիտի խոշորացվեին, հասկանում եք ինչ կա, եւ սա ես պնդում եմ, այս իհարկե իներցիոն ընտրություններ եւ այլն արեցին, բայց շտաբ ուրեմն մնացած բնակավայրերը պիտի բնակեցվեն վերաբնակեցումով եւ գիտեք չէ ոչ
Տասնյակ յուղեր կան, որ ընդհանրապես մարդ չի ապրում։ Դպրոցներ կան, որտեղ աշակերտ չկա։ Երևանի դպրոցներից լավ դպրոցներ կան։ Հասկանում եք ինչ կա, սրանք առաջնահերթություն։ Մնացածներ, ինչ ասեմ, կտեսնենք, կաշխատենք։ Եթե մենակ ամեն մի հայ էլ ասեմ, լսեք ուրեմն, նրանք որ ուղեղ ունեն գիշեր-ցերեկ մանիպուլյացիա են անում, դուք չունեք, դուք կայք, նրանք չկային, ով որ է։ Հասկանում եք, աշխատեք, բայց ձեր տեսակետը պետք է հայացք Երևանից եւ իշխանությանն էլ երկրում կարգուկանոն հաստատեք, օրենքի գերագայություն խոստացել եք, իրավունքի թելադրանքով կարգուկանոն հաստատեք, ուրեմն մեզ կայունություն է պետք եւ դրա համար ներսից ու դրսից անգիր գիտեն, որովհետեւ ձախողվենք պիտի լինի անկայունություն եւ պատերազմից սկսած հեղափոխությունից երկրում անկայունություն է, մարդիկ օգնում են եւ այլն եւ այդ հերոստա լրագրա եւ այլն ոնց ասեմ, մի առաջարկ ունեմ հերոստանգ օդից եմ ասում, մենք ունենք լավագույն հոգեբաններ հանրապետությունում, իհարկե սոցիոլոգները վարի տվեցին իրենց գիտություններ, եւ շատ բաներ, չէ, առանձնապես փայլուն պատմաբաններ էլ չհայտնվեցին, բայց կան լավերը, ուրեմն սրանց էկրան բերեք, իսկ հոգեբանական ծառայություն ստեղծեք, թող հոգեբանները հերոստանգերություններով եւ լրատվամիջոցներով դիմեն ժողովրդին, ես հավատում եմ Հայաստանի ճգնաժամի վատթարագույն օրերին, մեր ժողովրդի տաղանդին, նրա կազմակերպչական ուժին եւ Հայաստանի արարչագործական լուսավոր կերպարին։ Ես անխաթար է, բայց դրա համար մեզ համար կյանքի ու մահվան խնդիր է պետական անկախության պաշտպանումը եւ ազատության պահպանությունը, որ ժողովրդավարությունն է։ Սրանից անշեր, եթե գնում ենք Դաշնագիսներ էլ կկան, Ռուսաստանում էլ շատ բան կփոխվի, Ուկրաինան էլ դեմոկրատական կդառնա կամ չի դառնա, բայց Հնդկաստանը հաստատ հայտնվելու է տարածաշրջանում։ Շնորհակալություն պարոն Շինազրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել էին քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ղեկավար քաղաքագետ Լևոն Շիրինյանի։